Ախ, հիշում եմ, որ գնացել աշխարհ հետ եկա, գնացած է։ Աստված երևի կյանք խնայեց, Դուք ո՞ր հատվածում երկրորդ էիք անգամ։ նստած։ Պայթում էր։ Պայթումից հետո ուշքի եկա, սաղ մոտերի մեջ նստած էի։ Մի պատ թվաց թե հեսա որ այ կմեռնի, բայց վերականգնվեցի։ Վերականգնվեցի, եկել եմ հիվանդանոց, խնդրեցի, օգնեցին։ Պայթյունը ո՞ր հատվածում էր, հիշում եք, ձեր նստած տեղից։ Նստած Որտեղ տեղի, եք նստած։ Պայթյունը չեմ կարող ասեմ, որտեղ միանգամից հոսանքազրկվեց ավտոբուսը։ Սկզբից հոսանքազրկվեց, մեջը մառախուղ եղավ, հետո նոր պայթյունը տեղի ունեցավ։ Մինչև այդ հոտ գալիս էր վառածի, թե ամեն ինչ կարգի էր։ Չեմ կարող ասեմ։ Կարող է պայթյուն էլ ա եղել, ես չեմ լսել, որտեղ իմ մոտ հիմա ես ոնց հասկացա կոնտուզիա է։ Դուք ո՞ր հատվածում եք նստած։ Վերջում եմ նստած։ Ամենավերջում։ Նախավերջին նստարանում։ Դուք կասկածելի ոչինչ չեք նկատել։ Խնդրում եմ այդ ոստիկանները։ Անընդհատ գալիս են, նույն բանն եմ հարցնում։ Իսկ ո՞նց դուրս եկաք, չեք հիշում, թե արդեն գիտակցություն։ Դուրս գալը հիշում եմ։ Երկրորդ պայթյունից հետո բան եղավ։ Աչքերից առաջ լուսավորվեց, այտենց երևաց, որ ավտոբուսի վառված, մոխիրացած ավտոբուսի մեջ եմ նստած։ Զգացի, որ արյունաթաթախ եմ։ Փորձեցի ինքնուրույն դուրս գալ, դիմացը մի հատ տղա մոտիկացավ, օգնեց դռնից դուրս գալ։ Ավտոբուսում կասկածելի ոչ մի բան չկար։ Հա՞։ Ավտոբուսում կասկածելի ոչ մի բան չկար։ Մեջ։ Ավտոբուսում կասկածելի ինչ-որ բան, մարդ Այդ պահին մարդ կային, ոչ չկային, նստած էին պասաժիրներ։ Իմ հետև էլ մարդ կար նստած, հետո ինքը առաջացավ։ Ինձ տեղ զիջեց։